Նախապես ասեմ, որ ես մեծ հարգանքով ու ակնածանքով եմ վերաբերվում մեր բանակին, որտեղ ծառայել ու ծառայում են հերոս տղերք, զինվոր, թե սպա, բայց ցավոք, ինչպես ամենտեղ, այնպես էլ բանակում, երբեմն լինում էին վնասակար տարրեր, որոնք ներսից քանդում ու քար էին գցում բանակի վրա։ Գաղտնիք չէ, որ կային սպաներ, որոնք ոչնչով չէին տարբերվում, այսպես ասած, շառանող մենթից, ովքեր շատ դեպքերում զինվոր եղած ժամանակ լինելով ճնշված, իրենց կյանքի նպատակ էին դարձրել վրեժը, ու նրանց գլխավոր մոտիվացիան զինվորներին ստորացնելն ու նրանց վրա ինքնահաստատվելն էր։ Դրանք ինձ համար հրամանատարներ չեն ու կապ չունեն մեր բանակի հետ։ Այժմ ձեր թույլտվությամբ անցնեմ բուն պատմությանը։ Այն տարիներին ես զորակոչվել էի Հայաստանի Հանրապետության զինված ուժեր։ Ընդամենը մի քանի ամիս էր, ինչ ծառայում էի, եւ ամեն օր բացահայտում էի բանակի այն կողմերը, որոնց մասին նախկինում միայն լսել էի։ Ես նորակոչիկ էի, դեռ չէի ընտելացել զորամասի կարգոկանոնին, բայց արագ հասկացա, որ այստեղ օրենքը միշտ չէ, որ գրված կանոնակարգով էր աշխատում։ Զորամասում տիրում էր այն, ինչ մենք անվանում էինք չհաստի օրենքներ, քրեական աշխարհի տարրեր, որոնք արմատացել էին բանակում։ Զինվորների մեջ կային այսպես կոչված նայողներ, յախշիներ եւ լավ տղերք, որոնք լինելով ընդամենը շարքայիններ կամ սերժանտներ, ունեին գրեթե գնդի հրամանատարի չափ հեղինակություն։ Նրանց շարքերում կային օլիգարխների բարեկամներ, գեներալների ծանոթներ կամ պարզապես այնպիսի տղաներ, որոնց մեջքի հետևում մարդ կար։ Նրանց վրա ոչ ոք չէր կարողանում ազդել, ոչ սպաները, ոչ հրամանատարությունը, բայց կար մեկը, ում անունը լսելիս նույնիսկ այդ լավ տղերքը եւ հրամանատարները լարվում էին՝ Վարդան Ղուկասյանը։ Ես անձամբ եմ ականատես եղել նրա գործունեությանը։ Այն տարիներին Վարդանը ծառայում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության վարչության համակարգում։ Սկզբում նա աշխատել էր որպես բուժակ, բայց հետո անցել էր օպերատիվ բլոկ, դառնալով տարբեր ստորաբաժանումների աշխատակից։ Երբ ես ծառայում էր, նա արդեն սպա էր եւ հայտնի էր իր անողոք կարգապահությամբ։ Զորամասերում, որոնք գտնվում էին նրա հսկողության տակ, բոլորը, զինվորներից մինչև հրամանատարներ, սարսռում էին, երբ լուրեր էին պտտվում, որ Ղուկասյանը կարող է այցելել ստուգման։ Նրա համար չկար խտրականություն։ Լինեիր դու չհաստի նայող, թե սովորական զինվոր, օլիգարխի բարեկամ, թե գյուղացու տղա։ Բոլորը հավասար էին, եւ նա տանել չէր կարողանում անարդարությունը։ Այդ օրերին ես դեռ նոր էի սկսել հասկանալ, թե ինչպես էր աշխատում զորամասի ներքին օրենքները։ Զինվորների մեջ կային խմբեր, որոնք իրենց շատ ազատ ու արտոնյալ էին զգում։ Նրանք չէին ենթարկվում կանոններին, չէին կանգնում շարքում, եւ նույնիսկ սնունդը նրանց համար առանձին էր բերվում։ Բայց ամենավատը նրանց կողմից կազմակերպված հարկահանությունն էր։ Նրանք սովորական զինվորներից պահանջում էին իրենց հասանելիք փողը, այնքիչ գումարը, որ ընտանիքները կամ պետությունն էին ուղարկում։ Ու եթե հրաժարվեիր, սպասվում էր պատիժ, ծեծ, նվաստացում կամ անվերջ նարյատ, քանի որ նրանցից շատերը, ներկայանալով իբրև լավ տղերք, իրականում չէին տարբերվում վատ անուն հանած հրամանատարներից։ Այդպիսի մի դեպք եղավ, որը ես երբեք չեմ մոռանա։ Զորամասում կար մի տղա, ում անունը հասկանալի պատճառներով չէի ուզի տալ։ Համեստ, հանգիստ, բայց ներքին դուխով մեկը։ Նա կռվարար չէր, բայց տանել չէր կարողանում, երբ իրեն ճնշում էին։ Ի տարբերություն շայկայի տղաների, նա մեջքի հետևում մարդ չուներ, բայց լավ տղերքը որոշել էին, որ նա եւս պետք է կիսվի։ Սակայն բոլոր սպառնալիքներն ու պահանջները արդյունք չէին տալիս։ Նա հրաժարվում էր, իսկ դա նրանց համար մարտահրավեր էր։ Հենց ցերեկվա ճաշից հետո դեպքը տեղի ունեցավ։ Մենք դուրս ենք եկել ճաշարանից, երբ նկատեցի, որ շայկայից երկու տղա մոտենում են նրան։ Այդ տղերքը հազվադեպ էին ճաշում ես հետ, սովորաբար իրենց համար առանձին սնունդ էին բերում, բայց այդ օրը հատուկ եկել էին։ Ես կանգնած էի մի քանի մետր հեռավորության վրա, երբ լսեցի, որ նրանք սկսեցին սպառնալ։ Հանկարծ նրանց միացավ երրորդը եւ երեքով հարձակվեցին նրա վրա։ Ես տեսա, թե ինչպես է նրանց ծեծում, հարվածներ հասնելով դեմքին ու որովայնին։ Չդիմացա, վրա վազեցի, որ բաժանեմ նրանց։
Միջասա արդեն մի քանի լուրջ հարված էր ստացել։ Աղմուկը լսելով մյուս զինվորները սկսեցին հավաքվել եւ շայկայի տղաները ցրվեցին։ Հեռանալիս դրանցից մեկը շրջվեց ու ասաց. «Էս դեռ սկիզբն է, եթե չտաս, ամեն օր ծեծ կուտես»։ Դեպքի մասին իմացավ շտաբի պետը, ում ազգանունը եւս հասկանալի պատճառներով չեմ ուզում տալ։ Ես սպասում էի, որ նա կպատժի շայկայի տղաներին, բայց փոխարենը նա կանչեց զոհին։ Երեկոյան շարքի ժամանակ բոլորի ներկայությամբ սկսեց գոռգոռել նրա վրա։ «Դու ով ես, որ կարգոկանուն խախտես», բղավում էր նա։ Ես եւ մյուս զինվորները զարմացած նայում էինք։ Բոլորն էլ գիտեին, որ այդ տղեն ընդամենը զոհն էր, ոչ թե մեղավորը։ Բայց շտաբի պետը կարծես կույր ու խուլ էր ձևանում։ Այդ տղեն լուր կանգնած էր, ոչինչ չէր ասում, բայց երբ շտաբի պետը սկսեց հայհոյել, նա չդիմացավ ու պահանջեց, որ իրեն անտեղի չվիրավորեն։ Շտաբի պետը կատաղեց, մոտեցավ եւ մի ուժգին ապտակ հասցրեց ու հրահանգեց 2 շաբաթ շարունակ առանց հանգստի նայրատ փակել, մնալ հերթապահության։ Անարդարությունը այնքան ակնհայտ էր, որ օդում կարելի էր զգալ բոլորի զայրույթը, բայց այդ որոշումը ճակատագրական դարձավ շտաբի պետի համար։ Հաջորդող մի քանի օրերին այդ շայկեն հանգիստ տվեց այդ զինվորին, սպասելով, որ մի քիչ ժամանակ անցնի։ Այդ օրերին մեր զորամասում իրավիճակը լարված էր։ Դեպքերն ավելի հաճախ էին դառնում եւ շայկայի տղաները կարծես թե իրենց անբաչելի էին զգում։ Վարդանին նոր էին տեղափոխել մեզ մոտ, երևի թե կարգոկանուն հաստատելու համար։ Ռազմական ոստիկանությունից մի քանի անգամ այցելել էին, բայց սովորաբար այդ այցերը ձևական էին, մի քանի հարց, մի քանի գրառում եւ վերջ։ Բայց այս անգամ ամեն ինչ այլ էր։ Սկզբում ես մտածում էի, որ ամեն ինչ այդպես էլ կմնա անարդար, անփոփոխ, ինչպես միշտ, բայց ես դեռ չգիտեի, լավ չէի ճանաչում Դոգին։ Այդ օրերին զորամասում լուրեր էին պատտվում, որ ռազմական ոստիկանությունից կրկին ստուգում է գալու։ Երբ ասացին, որ Ղուկասյանն է գլխավորելու, ես տեսա, թե ինչպես շայկայի տղերքի դեմքերին ինչ-որ անհանգստություն հայտնվեց։ Նրանք, որ սովոր էին իրենց անպարտելի զգալ, սկսեցին խոսել ավելի խուլ ձայնով, քայլել ավելի զգուշավոր։ Ես դեռ չէի հասկանում, թե ինչու էր նրա անունը այդքան ազդում, բայց շուտով ինքս պիտի ականատես լինեի։ Վարդան Ղուկասյանը մեր զորամաս եկավ մի սովորական առավոտ։ Ես հերթապահ էի, կանգնած դարպասի մոտ, երբ տեսա, թե ինչպես է նրա մեքենան մտնում տարածք։ Խիստ հայացքով, բայց ոչ այնպիսի խստության, որ վախեցնի, այլ այնպիսի, որ ստիպում էր քեզ ուղղվել։ Հակին ռազմական ոստիկանության համազգեստն էր, եւ նրա քայլերն այնքան վստահ էին, որ կարծես ամբողջ զորամասը նրա ձեռքում էր։ Ես որպես նորակոչիկ չգիտեի ինչ սպասել, բայց զգում էի, որ ինչ-որ բան փոխվելու է։ Վարդանը սկսեց ստուգումը առանց ավելորդ խոսքերի։ Նա անցավ զորանոցներով, ստուգեց պայմանները, խոսեց զինվորների հետ։ Բայց այն, ինչ ինձ ամենաշատը տպավորեց, նրա խորամանկությունն ու սրտացավությունն էր։ Նա նկատել էր, որ այդ զինվորը վերջին օրերին անընդհատ հերթապահության էր մնում։ Ես հետո իմացա, որ դա նրա համար կասկածելի էր թվացել։ Ինչպես կարող էր մի զինվոր այդքան հաճախ նայրատ փակել, եթե նա ոչ մի խախտում չէր արել։ Վարդանը, լինելով օպերատիվ բլոկի աշխատակից, ուներ իր աղբյուրները։ Զորամասում նրա աչքերն ու ականջները ամենուր էին։ Նա արագ պարզեց, թե ինչ էր կատարվել իրականում։ Այդ օրերին զորամասում լուրերն ավելի արագ էին տարածվում, քան քամին։ Դեպքից մի քանի օր անց, երբ ես դեռ մտովի վերապրում էի տղու հետ կապված պատմությունը եւ Ղուկասյանի ստուգման անսպասելի երգը, տղերքից մեկը, ով հերթապահություն էր անում շտաբում, պատմեց, թե ինչ էր կատարվել։ Սկզբում նա փորձել էր իրեն պահել այնպես, կարծես ինքն էր այստեղ ամեն ինչ որոշողը։ Քո գործը չի, այս զորամասում ես եմ որոշում, թե ինչը ոնց պետք է լինի, ասել էր նա, ձայնը կոպիտ, կարծես Ղուկասյանի տեղը դնելու մտադրությամբ։ Բայց Վարդանը չէր նահանջել։ Նա ճշտել էր։ Արդյոք նա ձեռք է բարձրացրել զինվորի վրա, իմանալով, որ մեղավորները մեջքով լակոտներն էին։ Շտաբի պետը երևի մտածելով, որ իր պաշտոնը կպաշտպանի, ասել էր. «Հա, ես եմ հարվածել, ու ինչ»։ Դա նրա վերջին սխալն էր։ Հերթապահի խոսքով Վարդանը առանց վայրկյան կորցնելու մոտեցել էր եւ մի ուժգին ապտակով պատասխան էր տվել։ Հաջորդ անգամ եթե լսեմ, որ նման բան ես արել, անմիջապես շաղերի հետևում կհայտնվես, ասել էր Ղուկասյանը։
Նա, ով միշտ մեզ վրա գոռում էր ու իրեն անպարտելի էր համարում, այդ պահին ձայն չէր հանել, կանգնել էր գլուխը կախ, կարմրած դեմքով եւ ոչ մի բառ չէր արտասանել։ Ես ճիշտ ասած սկզբում չէի հավատում։ Մտածում էի, որ տղերքը չափազանցնում են, որ սա պարզապես զորամասային հեքիաթներից մեկն է, որոնք սիրում էին պատմել, օրերը կրճատելու, ժամանակ ցրելու համար։ Բայց հետո ես ինքս տեսա։ Ժամանակ անց, երբ Վարդանը կրկին այցելում էր մեր զորամաս, ես նկատեցի, թե ինչպես էր շտաբի պետը կուրկուրի ձագի պես քայլում նրա կողքին։ Նա, որ նախկինում քայլում էր ուսերը ուղղած, ձայնը բարձր, հիմա գլուխը կախ էր պահում, անընդհատ սպասելով Ղուկասյանի հրահանգներին։ Զորամասում տղերքն արդեն սկսել էին Ղուկասյանի մասին խոսել կիսաձայն, բայց հարգանքով։ Այդ մարդը չի նայում, թե դու ով ես, կամ ում ես ճանաչում։ Էն, ինչը որ ճիշտ է, էն էլ անում է։ Ես սկսել էի հասկանալ, թե ինչու էր Վարդան Ղուկասյանի անունը այդքան ազդեցություն ունենում։ Նա խորամանկ էր, բայց ոչ այնպես, որ խաբեր կամ օգտվեր։ Նրա խորամանկությունը նրանում էր, որ նա միշտ գիտեր որտեղ է ճշմարտությունը թաքնված եւ ուներ իր աղբյուրները, որոնք օգնում էին նրան բացահայտելու ցանկացած սուտ։ Բայց ամենակարևորը, նա սրտացավ էր։ Նա կարող էր պարզապես անտեսել այդ դեպքը, կարող էր ընդունել շտաբի պետի բացատրությունը կամ կաշառքն ու գնալ, բայց նա դա չարեց։ Նա ընտրեց կանգնել մի զինվորի կողքին, որին ոչ ոք չէր պաշտպանում։ Եվ այդպես ամեն անգամ, երբ Ղուկասյանը գալիս էր մեր զորամաս, ես նայում էի նրան ու մտածում, որ նման մարդիկ պետք են բանակին։ Նա այնպիսի սպա էր, որի մոտ չկար մեջքով կամ առանց մեջքի տարբերություն։ Նրա համար բոլորը հավասար էին։ Եվ նա ցույց տվեց, որ նույնիսկ ամենաանպաշտպան զինվորը կարող է արդարություն ստանալ, եթե կա մեկը, ով իսկապես պատրաստ է կանգնել նրա կողքին։